որևէ բուհ չի տալիս պատրաստի մասնակցել։ Ես ինտերսակետն ասել եմ։ 21-րդ օրը մտնում էր լեկցիա գրեին։ Այդ տարակությունը ու խորտները։ Միրանը որ օրինակ, հետո միացա։ Ես չհասկացա, է հա դու ես ինքդ անելով ես եկե մոտիվացիա։ Ես խոստանում եմ մենք չենք անի դինդակը։ Դու չես, դուք չեք կողմնորոշվում ձերին չէ։ Պարոնակ, ես ուզում եմ հիշեցնել, որ սա ավելի քաղաքական է։ Հա բայց մենք ինչ ենք անում։ Չէ, որտեղ պետք է զրուցել եւ ոչ թե բանավիճ։